Երևանից ընդամենը 50 րոպե հեռավորության վրա գտնվող Հայաստանի ամենազբոսաշրջային քաղաքում Ծաղկաձորում ձեզ համար մշտապես անկրկնելի հանգիստ է երաշխավորում հայաստանյան հյուրանոցների շարքում լավագույն 5 աստղանի Golden Palace Resort եւ Spa հյուրանոցային համալիրը։ Հիանալի համարներ, կոնֆերանս սրահներ, ռեստորաններ, փակ լողավազան, թուրքական բաղնիկ, մարզասրահ, բիլիարդ, մանկական խաղասենյակ, ժամանակակից եւ շքեղ սպա կենտրոն, 1700 մետր քառակուսի մակերեսով, որտեղ հատուկ Թայլանդից հրավիրված մասնագետները կանցկացնեն ձեզ հետ պրոցեդուրաներ համապատասխան սարքավորումների օգնությամբ։ Golden Palace Resort եւ Spa համալիրում ձեզ կառաջարկվեն ամբողջ երկրում եզակի V8 բժշկական սարքավորումների ծառայություններ։ Լողավազանի կից բաղնիկ համամները կպարգևեն հարմարավետություն և կրիցքավորեն դրական էներգիայով ողջ հանգստի ընթացքում, իսկ գերժամանակակից շոգեբաղնիքը ինֆրակարմիր ջերմությամբ անմոռանալի առողջարար ազդեցություն կնվիրի։ Ծաղկաձորյան լեռնադահուկային առողջարանի տարածքում հյուրերը կարող են վարձակալել մարզագույք և շատ այլ պարագաներ։ Golden Palace Resort և Spa տեղակայված է անմիջապես ճոպանուղու և դահուկային ճանապարհի վրա, ինչն է ստեղծում է առավելագույն հարմարություններ հյուրերի համար, ովքեր սիրում են լեռնադահուկային հանգիստը։ Դահուկորտները կարող են իջնել հյուրանոցից դահուկներով միջև ճոպանուղի, իսկ հետո բարձրանալ միջև դահուկային ճանապարհի սկզբնամաս։ Golden Palace Resort և Spa առաջարկում է 9 դասի բարձրակարգ համարներ ցանկացած ճաշակի համար՝ ստանդարտ դասից միջև Royal Suite։ Սենյակի արժեքի մեջ բացի ծառայություններից ներառվում է նաև նախաճաշ։ Հյուրերը կարող են պատվիրել ճաշ և ընթրիք հյուրանոցի ռեստորանում, որտեղ մատուցվում են ինչպես հայկական, այնպես էլ եվրոպական խոհանոցի ճաշատեսակներ։ Հանգստացողները երեկոյան կարող են հրաշալի ժամանակ անցկացնել հյուրանոցի բազմաթիվ բարերից մեկում։ Հյուրանոցն առաջարկում է ծառայությունների առավելագույն տեսականի իր հյուրերի համար, սկսած սիգար բարից մինչև խաղասրահ։ Հյուրանոցը տրամադրում է 4 կոնֆերանս սրահ, կահավորված բոլոր անհրաժեշտ տեխնիկական սարքավորումներով։ Այլ կերպ ասած, Golden Palace Resort և Spa համալիրում ստեղծվել են բոլոր պայմանները ձեր իդեալական հանգստի համար։ Հանգիստ, որը մոռանալն անհնար է, իսկ կրկնելը անչափ հաճելի։